ջան, ոնց որ խոսք էի տվել, ասեցի, չէ, կհանդիպենք, երբ որ սկսեմ արդեն ձկանս խաշլամել անեմ, հիմա էդ ա։ Ասի չէ։ Կտրատել եմ նախապես, պատրաստել եմ խոշորաղս, ստեղ սև բիբար, այդպես երեխեք ջան, կտրատել եմ, պատրաստել եմ, թե էս մեկը գցեմ, չէ, լավ, էլի լավ է։ Հիմա անցնեմ շերջ-շերջ դասավորելուն, որ հասցնեմ, որ Սերոժի գալուն, որ պատրաստ լինի։ Հասկացանք, լավ, Տազիկ ջան։ Всё։ Առաջինը դնենք կարտոֆիլը մի շերտ։ Նորոզ բանով, լավաշով փաթաթած չի ուտում, երեխեք ջան, ինքը չի սիրում։ Բայց աղջիկները սիրում են ու ուտում են։ Բայց սենց խաշլամա ինքը սիրում է։ Սա այսպես։ Ահա։ Այս կաստրուլյաս առաջի անգամ պիտի օգտագործեմ։ Բա։ Հիշում եք, որ առանք երկու հատ Carrefour-ից, մեկը երկար տափակ էր, մեկն էլ սա էր։ Հիմա սա բան անեմ, լցնեմ, դնեմ, սիրուն, թող ինքը պուպուշ-պուպուշ եփվի, դանդաղ կրակի վրա։ Բա բաները գունավոր պղպեղները, բուլղարական, կարմիր չեմ դրել։ Համը տալիս է, շատ համով է լինում։ Աղջան դնում այստեղ ու հիմա անցնենք կարմիր սոխին։ Հեսա մի քիչ կլացենք, բայց ոչինչ։ Հետո կանցնի։ Սպասիս մեջ, երեխեք ջան, առաջի անգամ ես որ սպիտակ սոխ չունեի ու սպասիս մեջ գցել էի կարմիր գլուխ սոխ ու սպասս դառել էր կարմիր։ Բայց հիմա որ էսի դառնա կարմիր, ոչինչ, ավելի համով կլինի։ Այ այսպես։ Ձեռքերս լվանամ, որովհետև կարագը մոռացել եմ։ Կարագս մոռացել եմ, որ դնեմ սեղանի։ Նորո ջան։ Բարև։ Բարև, սիրտս։ Դու չես թրջվի արևս։ No։ Ինչ ես անում։ Նա բարև դե բոլորին։ Բարև։ Ինչ ես անում։ Pescado։ Համոս։ Ես գիտեմ, որ համոս։ Գնա, համվի ու լվացվի։ Ասե պապան մոկորա բերի։ Չէ, չեմ ասել, տղա, չեմ խոսացել պապայի հետ։ Գրեմ։ Չէ, հետո կգրեմ, գնա։ Հələ գնա մի հատ կուրտկետ հանի, լվացվի, շուշուտ, արագացրու։ Դուրսը անձրև չէր գալի, Նորո ջան։ Մի քիչ։ Մի քիչ։ Լնայ մաման քանի անգամ ա քեզ զանգել։ Ուր ա մոբիլդ։ Ես գիտեմ, որ ֆուտբոլ էր խաղում, բայց նայ մաման ինչքան ա զանգել քեզ։ Cinco veces։ Ապրես։ Հա? Cinco? Երեխեք ջան, մեր մոտ անձրևոտ եղանակը ու շատ քամի։ Չէ, շատ չէ։ Ասեցի Նորո ջան, դուրս մի գնա։ Երեկ որտեվ գնաց, մեր մոտ կարկուտ եկավ ու ինքը մնաց այդ կարկուտի տակ։ Երեկ? No, fue el viernes. Այեր, Նորո։ Ayer era lunes. Բանը։ Ու թրջվել էր։ Այսօր նորից եկավ, մամա գնամ, մամա գնամ։ Ասեցի, չէ, տղա ջան, մի գնա։ Չէ, ինքը չլսեց մամային, գնաց ու լխկված եկավ։ Այսօր ասեցի, Նորո, եթե անձրև եկավ, շուտ տուն ես գալի։ Հա, մամա։ Նայեք, ժպտում ա ինքը։ Ակտիվ ժպտում ա։ Մամա, Ջանա, que no llovió nada, no me mojado nada, mi pelo seco. Ու իջել եմ մորքրիս աղջկա տուն սուրճ խմեցի, բարձրանում եմ վերև։ Տենամ անձրև ա կաթկթում, զանգում եմ, Նորոն չկա, Նորոն ֆուտբոլ ա խաղում։ Porque no escucho nada, estoy con David en el campo. Դե ես էլ էդ եմ ասում, էլի։ Բայց դու հələ կուրտկով նստած ես, ոչինչ տղես։ Հա, ոչ։ Էսի, ես մահա ոչինչ։ Թելար։ Մոխ լիմոնի հոտը նենց եկավ անուշ։ Հե։ Մի արա։ Aquí pone uno. Նորից մի շարք կարտոֆիլ։ Ահա։ Էսի սենց։ Բիբար, կանաչ, կարմիր։ Կանաչ, կարմիր շորերս հագել եմ։ Ահա։ Всё։ Հելի, արևս, հելար։ Գնա հանվի, լվացվի, արի նստի մամայի մոտ։ Всё։ Չէ։ Հե։ Եթե ուզում ես մամայի մոտ նստես, արի մամայի մոտ։ Գնա, բայց հանվի, մի հատ լվացվի, մաքրվի ձեռներդ ու արի։ Всё։ Հո, հա, բալկոնի տակը կոչե չկար։ Հա, գրի, հա։ Մեր բալկոնի տակ կոչե կար։ Այս բիբարները թող մնա ստեղ, աղցանի մեջ պետք է գալու։ Հիմա գցենք կանաչին, երեխեք ջան։ Dos sitio más. Okay, լավ, արի։ Դե դուռը փակի, կյանք։ Այսպես։ Օհ։ Հոտը անմահական։ Նայ, սենց, նայ։ Հա, տեսա, այդ ավտոն առավոտից կանգնած է, այդ մի ավտոն տեսել եմ։ Սենց է, այս ինչ կա։ Հա, երկու հատ տեղ կա, որ պապան գա կանգնի, ճիշտ է։ Մամա, yo cargo ahí para ti, para mañana, para mañana tengo entrenamiento. Հիմա չես կարա կարգար դնես։ Y mañana, por lo menos. Մանյանը կարաս, տղես։ Մանյանը պապանը տունն է, այդ հարցերը սա ինքը կլուծի, կգցի իրա տեղը։ Всё։ Ահա, երեխեք ջան, էս էլ սենց։ Հուսամ բան չեմ մոռացել, որ գցեմ, կարագ մի քիչ է։ Ահա։ Այ, այսպես, լիմոնը գցել եմ, սև բիբարը գցել եմ, սոխ, գունավոր պղպեղ, մի խոսքով, բոլոր արածա տեղը տեղին։ Ահա։ Ո՞վ ա։ Սոնան ա գրում, մեկ էլ Տիան ա գրում։ Ինչ ուզում եմ։ Ահա։ Սա այստեղ, սա գնաց լվացարան, երեխեք ջան, սա թող մնա պատրաստ իստեղ։ Սա փակում ենք բերանը, լվացվում ենք։ Վերջ։ Արի դու գնա քո տեղը, սիրուն ջան։ Այ, այսպես։ Всё։ Դու էլ այստեղ։ Լվացվար մեռում ջանից։ Հա։ Ապրիմ տղեն։ Ո՞ւմ ես գրում։ Նա, ես եմ գրում, a ver qué está haciendo Sona. Հա։ Всё։ Yo también la foto. Հա, թող, դու գործ չունես ֆոտոների հետ։ Դուր տենամ։ Está grabando. Sí. Y sigue. Դուր։ Всё, երեխեք ջան։ Արդեն ամեն ինչ պատրաստ է, դրած է։ Հիմա մնում է ջուրը լցնենք վրան ու միացնենք։ Ոչ մեկ։ Ու միացնենք։ Հա։ Քեռան։ Չէ, այսօր չէ։ Վաղը քեռին գալիս է։ Քեռան իրանց տունը հաց է սարքում։ Էս էլ ջուրն էլ մի քիչ լցնենք երեխեք ջան, ու վсё։ Հուսամ բան չենք մոռացել։ Շո։ Չէ։ Հələ։ Բիո։ Մի ալ, չէ, չես կարա։ Վсё։ Լավ, երեխեք ջան, հիմա անջատեմ, ջուրը լցնեմ, հետո արդեն որ սկսեմ գաթան խորիզը պատրաստել, էլի կմիացնեմ, մի քիչ էլ այդ վաղ կզրուցենք ձեր հետ։ Հիմա Նորոն եկել է, տենամ ինչ ա ուզում, ինչ ենք անում, ոնց ենք անում, հետո էլի կմիացնենք։ Երեխեք ջան, չեք ասում, աղջիկ ջան, պամիդորն ես մոռացել, մի հատ պամիդոր պիտի գցես դու вообще-то դրա մեջ։ Բա, տեսաք, էլի ես հիշեցի։ Այդքան էլ ասեց, երեխեք ջան, ինչ եմ մոռացել։ Մամա, տանը ռուտը վնյալ։ Հա։ Զանգեմ։ Չէ։ Всё։ Այ, այսպես, վերջ։ Այ հիմա արդեն վերջնական տեսքը եկավ տեղը։ Վերջ, երեխեք ջան, օխ, ինքան էլ ծանր է այս կրիշկեն, չեք պատկերացնի։ Այսինքն ընդհանուր կաթսան շատ ծանր է։ Այ, այսպես։ Ահա։ Հիմա միացնենք իրան, որ ինքը էփի կամաց-կամաց, մինչև Սերոժի գործից գալուց արդեն եփված վերջացրած կլինի ու տոկ-տոկ կնստենք սեղան։ Ոնց տենում եմ երեխեք ջան, այսօր գինի խմելու օր է։ Գնացինք։ Նայ։ Ոյ մումուն ջոնին, տղես սիրտ ա նկարը իմ համար։ Դե վсё, երեխեք ջան, լավ, հիմա իսկապես նորից էլի անջատեմ, հետո կմիացնեմ։ Wow! Yes! Երեխեք ջան, ես էլի միացա։ Ստեղ արդեն ձկանս խաշլամեն ընենց հոտակցե ամբողջ խոհանոցովս, դուք չեք պատկերացնի։ Նենց անուշ հոտ ա անգել։ Ինքը ստեղ էփվում ա, հələ թող էփվի։ Հիմա ես պետք է անեմ սմբուկի ժարիտ, տապակա։ Մամաս միշտ անում էր, որ հավես էինք ունենում, ասում էինք, մամ, մի հատ քո բադրջան ժարիտից կանես։ Մենք մամաս անում էր համ լիստերով, համ էլ որ սենց երկար-երկար կտրտում էիր, երեխեք ջան, ու այդպես ժարիտ էր անում։ Ինքան համով էր ստացվում։ Հիմա 3 հատ ունեմ, սենց արանք-արանք ենք անում, մաքրում ենք սենց արանք-արանք ու սկսում ենք իրան երկար-երկար լոպտիկներ անել ու այդպես կտրտել, ընդհանուր լցնել թավայի մեջ ու ժարիտել։ Ահա։ Այ այսպես։ Գնացինք։ Տեսեք, երեխեք ջան։ Սա այսպես։ Սա էլ այ այսպես։ Չգիտեմ, երևում ա, թե չի երևում։ Չէ, երևում ա, չէ՞։ Ու հիմա կտրտում ենք, ոնց որ, այ այսենց։ Ու սա մենք պիտի այսպես ժարիտենք, երկար-երկար ու ընդհանուր թավայի մեջ, տապակի մեջ։ Բայց այս դանակս ոնց որ թե հաջող չի։ Անցնենք մեծին։ Այսի դանակա։ Ժարիտում ենք երեխեք ջանը տենց։ Ու հետո վրան ավելացնում ենք համեմ ու սխտոր։ Այ այսենց բան ա դառնում ինքը։ Հələ փորձեք ու գրեք։ Տենամ դուրները եկավ, թե չէ, երեխեք ջան։ Ես շատ-շատ եմ սիրում ատենց։ Սա էլ այ այսպես։ Համ արագ ա լինում, համ էլ համով ա լինում։ Չես դնում էլ 100 ժամ հատիկ-հատիկ իրանց ինձ շուռումուռ ես անում, այլ ընդհանուր տենց ժարիտ։ Ինքը շատ համով է դառնում։ Պապան որ զանգը տա տղես, հիշացրա, որ բան անենք, ասենք պապան ջուր հանի վերև հետը։ Վալե՞։ Մի քիչ է, դի, բայց մինչև իրիկուն, հեսա մինչև պապե գալը, դի կպրծնի։ Всё։ Էս էլ ստեղ։ Իրան համ կարակ սառը ուտեք, համ կարակ տաք ուտեք։ Նենց որ աղցանի նման բան ա դառնում էլ, երեխեք ջան։ Ես իմ ինչ չի, բայց համեղ ա։ Նամանավանդ, եթե տունը սմբուկ եք ունենում, ու մոտակա ժամանակները դրանով չգիտեք ինչ որ պիտի պատրաստեք, ու ինքը արդեն փափկում ա, մեզ օգնության ա հասնում ժարիտը։ Համով, ոյ, համով ու հավեսով։ Երկար-երկար եմ կտրատում, որ ինքը ժարիտը անելու, ժարիտ ես անում իրան, ինքը սիրուն ա լինում, էլի։ Տեսքն էլ կապ ունի։ Էկրանս ոնց որ թե բան էր եղել։ Որ տեսքն էլ ա սիրուն լինում ուտելիքի։ Անկախ քեզանից համ ուզում ես փորձես, համ ուզում ես ուտես, բայց որ տեսքը դուրը չի գալի, արդեն մեկը եսը տենց եմ, երեխեք ջան։ Եթե ինչ որ ուտելիքի տեսքը դուրս չեկավ, ուզում ա ինչ ուզում ա անեն, ասեն փորձի շատ համով ա, չեմ փորձի։ Չգիտեմ, լավ խասյաթ ա, վատ խասյաթ ա, բայց տենց եմ։ Ես նայում եմ ուտելիքին, եթե դուրս եկավ ինքը տեսքը բանը, կփորձեմ, բայց եթե չէ, մամաս միշտ ջղայն անում էր, ասում, «Աղջի ջան, դու աղջիկ ես, դու պիտի ամեն ինչ էլ ուտես, ամեն ինչ էլ պիտի փորձես»։ Ասում եմ, «Մամ, չեմ ուզում, չեմ ուզում ու չեմ կարում»։ Մեղք չունեմ, երեխեք ջան։ Մի ով իմ նման ա, մի հատ մեկնաբանություններում գրեք, որ իմանամ մենակ ես եմ սենց, թե էլ իմ նման մարդ կա։ Որ իմանամ էլ իմ նման մարդ կա, եկա կուրախանամ։ Հա, երեխեք ջան, մի երկու հոգի հետևորդներիցս հարցրել էին Ամերիկայի դեսպանատուն որտեղ եմ մտել, վիզայի համար ինչ եմ արել։ Երեխեք ջան, մտել եմ Ամերիկայի դեսպանատուն մեզ մոտ Մադրիդում։ Նախապես ինտերնետով օնլայն դուք գրանցվում եք, լիքը տարբեր տեսակի հարցեր են տալիս, դուք այդ հարցերին պիտի պատասխանեք, պատասխանում վերջացնում եք բոլոր հարցերին, ասեմ, անկապ լիքը հարցեր կա գրած, որ կարդում ես, դու անկախ քեզանից ներվայնանում ես, բայց դե այդ մարդկանց օրենքն ա, պիտի հարգենք բոլորի օրենքները, մի խոսքով։ Այդ ամեն ինչը անում ես, լրացնում ես, բան ես անում, ու իրանք այնտեղ հարց են տալի, դու աշխատում ես, դու չես աշխատում, ում մոտ ես գնում, ով ունես այնտեղ, այդ հարցերին էլ ես շատ սիրուն պատասխանում։ Ու հետո վերջում, երեխեք ջան, օր պիտի վերցնեք, չէ՞, դե որ մտնեք դեսպանատուն։ Օր վերցնելու համար ձեզ պետք է անեք, դուք պետք է անեք ձեզ, դուք պետք է անեք վճարում։ Վճարումը անում եք, վերջացնում եք։ Օրինակ, ես վճարել եմ 166 եվրո էր, ինչքան էր։ Վճարումը անում եք, վերջացնում եք, այնտեղ օրերը բացվում արդեն, թե որ օրերը, որ ժամին դուք կարաք օրերը վերցնեք ու մտնեք տվյալ տեղի դեսպանատունը, որտեղ որ դուք ապրում եք, տեղի դեսպանատուն։ Դեսպանատուն գնում եք, ձեզանից ուզում են երկու հատ նկար, 5-ը 5-ի վրա ու ձեր անձնագիրը։ Մեկ էլ այդ որ գրանցումները անում եք, վերջացնում եք, մուծումները անում եք, վերջացնում եք, իրանք ձեր էլեկտրոնային հասցեին ուղարկում են բան, տվյալ օրով, բանով, ձեր նկարով ու այդ դրանք ասում են բան եք անում, xerox եք անում, այդ թղթերը, այդ երկու նկարը, մեկ էլ ձեր անձնագիրը։ Վերցնում եք, գնում եք դեսպանատուն։ Մտնում եք դեսպանատուն, այնտեղ ցույց եք տալի ձեր նկարը, ցույց եք տալի ձեր անձնագիրը, վերցնում են իրանք այդ ձեր նկարը վրազ իրանք այնտեղ xerox են անում, ձեր նկարները հետ են տալի, ու անձնագիրը վերցնում են իրանց մոտ ու ասում են գնացեք այն մյուս պատուհանի մոտ, արդեն հարցազրույց կա։ Մոտենում եք այն մյուս պատուհանին, ձեզ հարցնում են ուր եք գնում նորից, խի եք գնում, ով ունեք այնտեղ, ով չունեք։ Օրինակ ես ասեցի, որ գնում եմ մեր ընկերուհուս տեսնեմ, որովհետև այնտեղ որտեղ որ մեր հարցերը տալիս են օնլայն մտիրույթում, այնտեղ մենակ գրվում է մամայիս, ընկերուհուս ու ոչ, ու էլ բան չկա։ Համենայն դեպս որ գրես բարեկամուհուս մոտ եմ գնում, քավորագինիս մոտ եմ գնում, ես գրել էի, մենք դե նշել էինք, որ գնում եմ ընկերուհուս մոտ։ Հարցրեցին էլի ուր եք, տեղեր եք գնացել, չեք գնացել, ասի այո գնացել ենք, շատ ենք բան գալիս։ Ու վերջ, անձնագիրս վերցրեցին, ասեցին դե լավ, մեկ շաբաթից ձեր անձնագիրը կգա ձեր տուն այդ հասցեով։ Ու ասեցին շնորհավորում ենք, կարող եք գնալ, մեկ շաբաթից ձեր անձնագիրը կգա։ Ես եկել եմ հինգշաբթի օրը, երեխեք ջան, ուրբաթ առավոտ ինձ էլի էլեկտրոնային հասցենից նամակ եկավ, որ Քրիստինե Խաչատրյան, ձեր անձնագիրն արդեն ուղարկել ենք, 2 աշխատանքային օրվա ընթացքում ձեր անձնագիրը կհասնի ձեզ։ Всё, էս էր ամբողջ իր բաներս, երեխեք ջան, դժվար ոչ մի բան չկա, ես իմ ինչեր չկա։ Մենակ դժվար է, ասենք, ջանջալը լրացնելը, որ համարյա 45 րոպեից մի ժամ, թե ժամ ու կես պիտի այդ հարցերը բոլորը կարդաս ու լրացնես, կարդաս ու նշես այդ ամբողջ հարցերը, որ հանկարծ ոչ մի բան անպատասխան չմնա։ Всё, մնացածը արդեն խնդիր չկա։ Եթե պիտի խփեն, խփում են, եթե չէ, չէ։ Всё։ Էս էլ ձեր հարցերի պատասխաններ երեխեք ջան, ոչ մի դժվար բան չկա, բոլորդ էլ կարող եք մտնել, փորձել, ամեն մեկդ որ երկրում որ ապրում եք։ Ամուսինս չի մտել, որովհետև ինքը արդեն Իսպանիայի քաղաքացի է, իրան վիզա պետք չէ Ամերիկա գնալու համար, ոչ էլ իմ երեխեքին ա պետք։ Միակ հայկական անձնագիրը մեր տան մեջ ասեցի ձեզ, որ ես ունեմ, ինձ պետք էր։ Իսկ ամուսինուս երեխեքիս ոչ մեկին պետք չի մտնեն դեսպանատուն վիզա վերցնելու համար։ Всё, երեխեք ջան, էս էլ իմ Ամերիկայի դեսպանատան պատմությունը ու վիզայի պատմությունը։ Հուսամ մանրամասն ասեցի, դուք էլ իմացաք, եթե էլի ինչ-որ անհասկանալի հարցեր կունենաք, էլի կարաք գրեք, մեծ սիրով կպատասխանեմ, ոչ մի դժվար բան չկա։ Այտենց երեխեք ջան, հիմա ձեթը լցնեմ ու անցնեմ բադրջանիս սմբուկիս տապակելու։ Կմիացնեմ քիչ անց։ Երեխեք ջան, հələ մի հատ նայեք, այստեղ ինչքան շատ ա ձեզ թվում սմբուկը, բայց հենց ինքը ժարիտում ա, պրծնում ա, դառնում ա երևի մի այսքան բան։ Հիմա սկզբից կժարիտվի ինքը, նոր հետո մենք իրան կանաչին ու սխտորը կավելացնենք։ Եղավ։ Մի հատ խառնում ենք։ Այ, այսպես։ Էս էստեղ իրա բերանը փակում ենք։ Վերջ։ Սմբուկը ստեղ է տապակվում, ձուկը ստեղ արդեն պատրաստ է։ Հիմա ես մի հատ բերանը բացեմ, տեսնենք։ Բայց ինքն ծանր է կրիշկին։ Կափարիչ։ Ուй։ Ուխ։ Ընտիր երեխեք։ Բա հոտ է։ Օ, վերջ։ Սա դնենք ստեղ։ Ինչ երևի թե քեզ վերցնենք գազի վրայից, որ շատ չեփես։ Այ այսպես։ Սա տեղափոխենք այստեղ, որ ավելի արագ տապակվի։ Ու սա էլ ուժեղացնենք։ Всё, երեխեք ջան, տեսնում եք, որ մտներից տեղ ենք դնում, ամեն ինչն էլ կարում ենք արագ-արագ անենք։ Եթե իհարկե հավես ենք ունենում, էդ էլ ասեմ։ Հռիփսիմե Գալաթյան։ Հռիփսիմե ջան, հարցրել եք, կասեք ինտերվյուն տալու դեպքում, թե ինչ եք ուզում գնալ, օրինակ։ Հա, ինձ հարցրել են, ինչ ես ուզում գնաս Միացյալ Նահանգներ։ Ասեցի, համ ուզում եմ գնամ երկիրը տեսնեմ, ման գամ, համ էլ, ասենք, ծանոթներ ունենք, բարեկամներ ունենք, ինձ հարցրեցին, դու անձամբ բարեկամ ունես, ասեցի, չէ, բայց ամուսինս այնտեղ հորաքրոջ աղջիկ ունի, ու իր հորաքրոջ աղջիկը իմ երեխեքի քավորակինն են, կնունքի։ Всё, բան չասեցին, հետո ասեցին, էլ ինչ երկիր եք գնացել, դե մինչև այդ ինտերվյուի մեջ հարցնում են, դու այդ բոլորը նշում ես։ Ասեցի, ինքը ժպտաց գլխով արեց, որ հա, տեսան էլի կամպյուտերի մեջ, որ արդեն ես այդ հարցերին նախօրոք պատասխանել եմ։ Всё։ Լուսինե ջան, հարցրել է Քրիստինե ջան, դուք Իսպանիայի քաղաքացիություն չունեք, երեխեքը այդտեղ են ծնվել, պարզապես շատ հետաքրքիր է։ Նայեք, երեխեք, Լուսինե ջան, իմ երեխաները երկուսը ծնվել են այստեղ, բայց քաղաքացիություն չեն ստանում։ Նախ իրանց համար պետք է հանենք հայկական անձնագիր։ Ու հետո նոր բանը, իրանցը սարքենք, դիմենք քաղաքացիության համար։ Հիմա ամուսինս քննություն ա տվել քաղաքացիության համար անցել ա, իսկ երեխաներս որ ստեղ սովորել են, դպրոց են գնացել, մի խոսքով, էս, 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 երեխեք էլ քննություն չեն տալի։ Միանգամից, որ երեխան որ ստեղ ծնված չի լինում, 10 տարի լեգալ ապրելուց հետո նոր դիմում են քաղաքացիության, իսկ որ երեխան որ ստեղ ա ծնված լինում, մի տարի հետո դու կարող ես դիմես իրան քաղաքացիություն ստանալու համար։ Հիմա իմ ընտանիքիս անդամները բոլորը ունեն քաղաքացիություն, ես չունեմ։ Էդ էլ այդ հարցիդ պատասխանը, Լուսինե ջան։ Երեխեք ջան, հələ մի հատ ձուկս նայ։ Բարի երեկո բոլորիդ։ Ես եկամ, եսի Քրիստինեի սարք պատրաստած ձուկիկը։ Ու հələ նայեք, որ ասում էի նայեք, կաստրուլյան լիքն էր, բայց հիմա ստե նայեք։ Դարա մի ափսե Բայց էսի բադրջան ձուկիկ է, ժարեց։ թե չի։ Ես էսի եմ ուտելու։ Բա։ Դե ուրեմն միանգամից ձուկիկս քաշի ինտե։ Հա, ափսեիդ մեջ։ Հենց որ երեխեք ջան, մեզ բարի ախորժակ։ Երևի։ Երևի ո՞րն ա։ Ես մի հատ գինի վերցնեմ։ Հա։ Դրից։ Սպիտակ չէ՞ ընկեր։ Իյո։ Բացի չկտաս։ Բա իմ ալ չեմ տա։ Այ, գլխները դրել եմ ամենատակը։ Հանի, հանի, գլուխները։ Մինիմում երկու հատ դի, որովհետև բան չկա։ Միսիկ չկա, էլի վրան։ Բզբզում են։ Հաֆոների վրա գռմռում ենք, էլի, գլուխների վրա։ Բայց ես չեմ հասկանում, հենց որ մոտենում եմ խմիչքին, անկախ ինձանից գեշ ծարավում եմ։ Ուզում անպայման մի կում անեմ։ Ինչ։ Դե խմիչքը, որ մոտենում եմ խմիչք խմելուն կամ խոսքի օրինակ։ Հա, արագ-արագ ուզում ես մի կում Չէ, ուզում անես։ անպայման, ես ծարավանում եմ, ուզում անպայման մի կում անեմ գոնե։ Հա։ Ճանապարհին մի շիշ ջուր խմելով եկել եմ մեքենային։ Բայց էլի ծարավ եմ։ Նորմալ է։ Դե։ Սպիտակ գինի, համով գինի։ Հլնա ինձ սիրում։ Ոայ, ծարավս հագեցա։ Այ մամա ջան։ Լավ, սպասի, ես էլ ես դրանից ուտեմ, հետո դրանից էլ կուտեմ։ Արես աթոռը ոնց է դավադի տարես, գիտես։ Գիտեմ։ Նորա! Նորան քնած է, ձայն մի տունգ է։ ակնոցները աչքերից հանեցին, iPad-ը ձեռից վերցրեցին, բայց շորերով էր ոնց որ։ Հա, բա։ Ալամ իա, թե ինձ ա թվում ընկեր։ Ոյ, Սիրուշ։ Պատասխանել ես բոլոր հարցերին։ Հա։ Պասպորտդ համար էին հարցնում։ Գիտեմ, ասեցի, հետո ինտերվյուում որ ինչ հարցեր են տալիս, ես գնում, էդ էլ եմ պատասխանել, հետո որ երեխեքս տեղ են ծնվել, քաղաքացիություն չեն տալի միանգամից։ Հա, համով ա։ Դե որ կարտոշկա եմ ուտում ինձ։ Իա։ Դե ձուկիկից կերամ, ասեցին գալանի եմ քիչ։ Իմ համար։ Բայց լավ է։ Շատ պաղի պետք չի։ Մի րոպե սա քեզ մի հատ ափսե տամ։ Ինչի՞ համար։ Քշերը լցնես մեջը։ Այ։ Всё, Սա Վիկայի թեթև խոսացին, բայց չիմացան, գործի ա, գործի չի։ Չէ, տուն էր, առավոտը Սմենը հանձնել էր, գնացել էր տուն։ Հանգիստ չվանացավ։ Ո՞վ։ Պապա, ճիշտ չես գրել։ Ինչ ես սխալ Որ փողը փոխանցել էի տան վարձին։ Հա։ Սա տեղը տան հարցն է գրել, մարդու անուն ազգանուն չէի գրել, ասում պապա անուն ազգանուն դի գրած լինեի, ասել է հիմա Հա, լավ, ասա հիմա քեզի բան։ Ասի կարևորը փողը հասել է, կարևորը Հա։ իմացել է, ով ա ուղարկել, պրծավ գնաց։ Հիմա ներ, որ այդ սխալը արել ենք, հեսա պիտի մեր փողերը հետ տային։ Փողերը չեն տա, փողերը հավեզով եկալ, Հա, ուրախ է, որ փողը փոխանցել ես։ Ձերի չեն մնում երեխան։ Լավրս։ Հա, մի հոգի հարցրել էր Քրիստինե ջան, Վիկան ինչքան ա մնալու վարձով։ Մինչև հունիսի վերջ, երեխեք ջան, մինչև որ իրա պրակտիկան վերջանա։ 3 ամիս կմնա։ Չէ, լինում ա 4 համար էլի։ Դե մարտը։ Վայ, ջուր խմի։ Ո՞նց է ուտել։ Վերջ գինի խմենք կանցնի։ Լավ լինենք, առողջ լինենք, բոլորիս ա վերաբերում էլ, մենակ ես ու Քրիստը չենք։ Բոլորս լավ լինենք, առողջ լինենք ու լավ օրեր ունենանք այս կյանքում։ Բախտավոր ու երջանիկ։ Այ, այ, այ։ Հարուստը միլիարդատեր։ Դուբայի շեխերից հարուստ։ Ո՞վ էր։ Չգիտեմ ով ա ճանաչում, թե չէ, պատանեկան ա, գնամ ա։ Ինքը շատ թանկանոց գինի չի, երևի ասել, կարելի ասել էժան, բայց համով ա։ Բայց համով ա։ Հետո էր։ Երեխեք ջան։ Ես էլ սիրում եմ սենց կարտոշկեն։ Դրա պոչ ես ուտում, դրա համար պրոբլեմ չունես, բայց ստե ընկերս, սա փուշ ա, նման ստե ձկներս գլուխը նորմալ չես կարող ուտես, որովհետև շատ չոր ա։ Բայց էս ա ուրիշ չկա, սիգի համին ա։ Շատ համով ա։ Աղն էր ընտիր տեղն ա, կյանք ջան։ Մտան մոռիկի մոտ մոռային։ Ինչ է այդ գրեֆուս, գրեֆուրտ, գրեֆրուտ, Հա, ինչ։ պիտի որ վերցնել։ Ասում եմ, քո մեծ աղջիկը եկել էր, բաներ առել, ինչ են։ Հա, վերմեշիլ է, բանի, Դուբայ։ Հա, Դուբայ շոկոլադի կա, հիմա բերել եմ ասիստեչինք, հենց եկավ անպայման կվեք ալի արխային ասա։ Ասա էլի փչացա, ջարկետն անցած, չէ՞։ Չէ, էսի ասես փոխած ա բանայնի։ Ասում ես, ինչ թեթև է, մենակ սա լիմոն ես գցել։ Ասա որ զեզվա։ Դել է տենց։ Բայց մեր պիտի մորթենք, չէ՞, այսօր։ Հո։ Ժամկետի բան է որ են կպցրած 0.06։ Չէ, ոնց որ։ Կարող է լոտեի համար էլ։ Բայց եմ ասած մեր գնել է ժամկետ դրել։ Ժամկետ դնեն, չդեմ ինքը արդեն ինքնուրույն փչանում է, ոչ եմ ծախում։ Բայց ինքը լաւ մարկա է։ Սեզոնին շատ համով ձմերուկներ ունենում։ Հա։ Երեխեք ջան։ Հիմա էլ փորձելը վրա է, էլի։ Բայց այդքան թանկ էլ չէր։ Դու տեսա՞ր գինը։ Ես չեմ տեսել։ 200 է։ Կիլո։ Էդ էլ է տենց։ Շո, երեխեք ջան, անջատենք, հետո կմիացնենք։ Մենակ գինի ես խմում, չես ասում, արի խմեմ։ Մենակ կենաց ասա, խմենք, որ բադիջանն էլ փորձարկենք։ Բադիջան, ոնց է, սմբուկ։ Սմբուկը։ Արի ես սրանով էլ հատուկ խմենք մեր հարգելի, համով, հարգարժան հոտով հետևորդներից կենացը։ Այո։ Երեխեք ջան, ով ինչ նպատակներ ունի, ինչ պլաններ ունի այս տարվա վրա, հաջորդ տարվա վրա, ընդհանրապես կյանքում։ Աստված տա, բոլորը հերթականությամբ ի կատարածվի։ Որն էլ որ ստացվում է, թող հնարավորինս շուտ ստացվի։ Ու ամենալավն ու բարին բոլորի ժողովուրդ ջան։ Շնորհակալություն, որ մեր հետ եք, շնորհակալություն, որ մեզ հետևում եք ու մեզ սիրում եք։ Մենք էլ ձեզ ենք սիրում։ Ես ասել եմ իրանց մեկնաբանություններ որ գրում են, դրանցով մենք ոգևորվում ենք, մենք թևեր ենք առնում, մենք լիքը ոգևորվում ենք ու ավելի շատ, ավելի շատ ենք։ Բայց բոլոր դեպքերում ես ուրիշ բան եմ ուզում ասած ելնել։ Ավելի շատ ենք ուզում վլոգ նկարենք ու ավելի լավ վլոգներ նկարենք։ Այո, ճիշտ է, մենք ներկայացնում ենք մեր կյանքը, մեր առօրյան, շատ բաներ կա ցույց չենք տալի։ Դե հա, սա պրոստը։ Ինչը չէ, ինչ չենք ցույց Շատ բան չենք, առօրյից իրիկուն դնում ես նկարում ես։ Հա, բայց ինչ անում ենք, էլ է ցույց ենք տալի։ Դե մոտավորապես հիմա ուզեմ ասեմ խոսքի, բաներ կա, որ տեսնում եք, բաներ կա չեք տեսնում, բայց դե։ Բայց դե այս տարի որոշել ենք երեխեք ջան, որտեղ որ գնամ, նախապես կզգուշացնեմ բոլորիդ, եթե այդտեղ հետևորդներ կունենան, Եթե ցանկություն կունենան հանդիպենք, զրուցենք, ավելի մոտիկից ծանոթանանք, այնպես որ երեխեք ջան։ Մի հետևորդ էլ ասես կարող է գամ Իսպանիա, հանդիպենք Մադրիդ, հա, չկա, կգանք, կամ կաշխատենք կգանք դիմավորենք, եթե չդիմավորենք, ուրեմն մի հանդիպում կազմակերպենք, Հրավիրենք ստեղ, մեր մոտ, թեկուզ մեր, եթե հնարավորություն կունենաք կգաք մեզ մոտ, եթե չէ, գոնե Մադրիդում կհանդիպենք երևի, էլի։ Խոստումներ չեմ սիրում տալ, հետո ոչ Գործով լավ ապացուցենք, քան թե խոսանք երեխեք։ Հենց որ հարց չկա։ Կաշխատենք, ովքեր որ կուզենան կդիմավորենք, ովքեր որ կուզենան հանդիպենք, կաշխատենք, որ ստացվի այդ հանդիպումները։ Ամեն ինչ լավ լինի։ Ես խմեցի արդեն։ Հա, Շարան ջան։ Ես ծարավս արդեն ես։ Հա, դու սկզբից արդեն հագեցրել ես։ Այո, դու չկծրա ու գոմարա, չկծրա գոմարա, վերջը լավ լինի։ Վերջը էլ որ կանգնած եմ, երեխեք ջան։ Իրան մը նստած չեմ, զգում եք։ Հա, դե կարևորը կանգնած ես, բայց դե հիմա ոնց ես կարած բռնված կանգնած։ Երեխեք ջան։ Լավ, հումոր ենք անում, դու էլ լուր ընդունում ես։ Լավ, մեր համար։ Ինչ ենք ուզում ասած անեինք։ Իսկ սմբուկս այս ինձ ստացվել։ Մի քիչ կերամ, բայց ուզում էլի ինձ ասեմ համի մասին։ Ձուկիկներ էր համով։ Բայց որ ես համ ձուկիկ եմ շատ սիրում, համ սմբուկ եմ շատ սիրում։ Դե թալա երկուսիս համար։ Հա, բա կյանք ջան, մարդուկին մի մարմին։ Մեջ կանգնած ենք։ Մարդուկին մի մարմին ա, կյանքս, բա ինչ անենք, արի։ Չէ, ես կվերցնեմ ինձ, Հա, շնորհակալություն, էլի, Նեդինես պահա, որ խոսքի օրինակ Դու կարող ես շատ ես դնում։ Հա, էլի, այդպես, այդպես կարելի մտածել, էլի, որ ես կարող շատ եմ ուզում դնեմ։ Կամ Շատ համով ա, երեխեք։ Շատ համով ա, երեխեք։ Ողջ մամա ջան, ինչ համով ա։ Հա, բայց այնպես չէ, որ ես եմ սարքի համով ա, մենակ ճիշտ Դե դրա համար էլ ինգեր ջան, ասա։ Հալցի оближешь, չէ, ոնց էր ասում ռուսերը։ Adios։ Համով է, հա, համով է։ Մատերս էլ չի տպել, Հա մեր սենց ավելի հեշտ է ժարիտելը, քան որ դնում ես 100 ժամ հատիկ հատիկ երեխեք ջան, ներվի դեղ այդի։ Վերջը կարճ ասած շատ համով է։ Ոնց որ Ես մի քիչ էլ սենց ափսես մեջ էս անկյուն իրա բզբզամ։ Էլ եմ ասում, եթե ժամանակներդ քիչ է, կարաք սենց Ապես։ թավայի մեջ տապակեք։ Համ Բայց մեջը որ մի քիչ սա շատ ծխտո լիներ, ավելի լավ։ կյանք շատ է, բերանս վառում է, դի Դե քո համար է որ բերանդ վառում է, դու դրա համար մի քիչ սխտորակ էր, դրա համար է։ Ու պճեղ մեծ սխտորեն գցե։ Սխտո առողջություն է անի։ Հա հասկացանք։ Ես հələ որ ուզենանք սրա մեջ կարանք պոպոք էլ լցնենք։ Կարա է, բայց ես իմ Ասի որպես սալատ էլ կարող է։ Ապրես, ես էլ ասեցի հետևորդներս, ասի սառը վիճակում որպես սալատ պոպոք էլ լցնում եք մեջ երեխեք ջան, սխտորը մի քիչ շատ եք անում, ոնց որ Սերոժն ասեց, Դե ըստ հա, ըստ ըստ ճաշակի, ըստ Ճաշակի, բերանի համի։ Այ ապես է բերանի համի։ Ով եթե շատ է սիրում սխտորը, կարա ավելացնի, որովհետև չի խանգարում այդ ավելացած համը սխտորի։ Բայց թեթև, հա, հարմար է, հա։ Դրից խոսացինք, արդեն ինքը սկսեց իրան շատ ցույց տալ համը, էլի։ Զգացվեց, զգացվեց։ Լավն է։ Գինիս էլ վերջացնեմ։ Բա գինիս նայ քիչ լավն է։ Էս էլ ով որ այսօր իր տարեդարձը կլինի, իր տարեդարձը թող շնորհավոր լինի իրանց համար։ Ես մաղթում եմ առողջություն, հաջողություն, ու մնացած իրանք գիտեն։ Ով էլ ա գիտեն։ Ինչ կուզեն, թող այն էլ տա Աստված։ Լավ, դե ուրեմն շատ երկար ասում շատ։ Ֆսյո։ Իսկականից ֆսյո։ Շատ կերանք։ Մերսի Քրիս ջան։ Էս էլ սենց ընկեր ջան։ Երկու բաժակ։ Ապրի պատանի վրան։ Այո, էդ էլ վաղը։ Մի կտոր էլ պանիր ուտեմ, որ զգամ, որ ես հաց եմ կերել։ Երեխեք ջան, ինչ ուզում ալնի, պանիրը անպակասա։ Պանիրն ու պամիդորը պիտի չպակասի, էլի։ Ես կյանքում։ Եթե մենք տունը ոչ մի բան չունենանք ուտալու, ունենք մենակ պանիր հաց ու պամիդոր։ Պամիդոր է դա։ Վсё, Սերոժը աշխարհի երջանիկ մարդն է դառնում։ Այո։ Լասա 90-ականներ մարդիկ կհասկանան։ Դժվար էր հացը, պանիրը, պամիդորը ճարել։ Գյուղերում չէ, գյուղերում Իմ շրջաններում պրոբլեմ չէ, երևի չեմ ունեցել, ամեն Իրանում Երեխեք բայց ջան։ քաղաքում որ ասեմ, հիմա կասեն, այս աղջիկը գլուխ է գովում։ Մենք ոչ մի պրոբլեմ չենք։ Մենք ոչ Վախ են ասում, ասում ատոմակայան, ատոմի։ Ատոմակայան, այո։ Հենց որ մենք ոչ մի պրոբլեմ չենք ունեցել։ Մենք ապրել ենք Մեծամորում, մեր լուսը երբեք չի անջատվել, հացը պապաս աշխատել է, հացի փռում մենք հացի պակաս չենք ունեցել, կաթմածուններ գյուղից բերել են, գնել ենք, հացի հետ փոխանակում ենք արել, էս ենք արել, էն ենք արել, ու այդ ամեն ինչը մենք Մենք ունեցել։ չէր որ մեր տանը հացի պակաս եղել, ժողովուրդ ջան, բոլորիս տներում էլ եղել է ինչ-որ կրիտիկական օրեր, բայց այդ եղել է Տալոնով էին տալի, հիշում ես։ Դե տալոնով վերջում տալոնով դրեցինք, բայց մինչև տալոնը պրոբլեմ էր հաց գտնելը։ Ով է հիշում, երեխեք, այդ տալոնով պրոբլեմ էր հացերը։ հաց գտնելը։ Ես ամբողջ քաղաքը ոտնատակի անում, որ հաց առնեի, հաց բերեի տուն։ Հաց, դա Ոխից Գնաց ախպերս։ Հա։ Ֆուտբոլ ա սկսվել։ Վա, սպասի հանեմ, հեսա ինձ կուտի։ Դե լավ, շարունակենք հետո։ Հա։ Անջատի քչեմ, անջատի հետո։ Ձմերուկը որ կիսենք, երեխեք ջան, այդ ժամանակ նորից կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, այս ձմերուկը աչքից մի հատ հարված է կերել կամ էլ լավ ձմերուկ չի, որովհետև ջուր ա գնացել, ստեղ էլ փափուկ ա, չեմ անում։ Բարձրացնելուց, տուն բարձրացնելուց երևի կամ բագաժնիկի մեջ ինչ-որ բան ա եղել, հələ կդրենք տենանք։ Այ, ինչ ա եղել այս ձմերուկին։ ուտելու բան ա, թե փչացած բան ա։ Ես իմ։ Ոնց որ արուն էլ լի։ Լա, ես բանասիր էլ չեմ ուտի։ Նստասի տենց կդրենք, էլի։ Տորինով չի գույնը։ Դե դա էլի։ Չէ, փափուկ ա ձմել, ես աչքից ուտելու չի։ Ափսոս է։ Գովացինք, գովքացինք։ Տար աղբեր չեն։ Էսի ընկեր ջան, ես էսա գրեյպֆրուտը, ինչ ա։ Դե կարելի ա տանել խանութ, տալ իրանց։ Դանակը տար, արա ընկեր։ Հա։ Պետք ա։ Հա։ Լավ, էսա յոլա գնացի։ Ուտես։ Հա։ Եթե միրգը չկա, այն մյուսն ենք ուտում։ Բա երեխեք ջան։ Ես էլ ախորժակ էի պահել դնում եմ։ Մտածում ես ուտես, թե չուտես։ Հա։ Ստեղի նռերը չեմ սիրում, երեխեք, չեմ ուտում։ Որտեւ բացում ես մեջը սպիտակ։ Դե տապսեն ես ուզում էի օգտագործել, որ լցեին ստեղ։ Կլցե, կլցե։ Սպիտակ ա ու համ չկա, ոնց որ ջերի բան, կոճակներ ուտես։ Բայց որ գնում եմ Հայաստան, այն թթու նռերը կարմիր։ Հայաստանի Երեխեք, գնենց էլ իմանում են այդ ծախողները։ Ինչ են իմանում։ Որ որը թթու ա, որը քաղցր։ Եբա անգեր։ Հիշում ես, որ գնացինք շուկա, որ ցույց տվեց, ասեց, էսի թթու ա, էսի քաղցր։ Թթու տոնորի համար թթու էր դրած, Հա։ քաղցրի քաղցր։ Ու առանք թթու բերեցինք։ Ռամադանի մեջ տեղ չկար, որոշում էր բերեք։ Գցել էի ձեռի սունկի մեջ բերել էի։ Եկանք հասանք Գերմանիա։ Իմ սունկեն ճամփու դրին գնաց են ստուգողների մոտ, ասի վերջ, նռերս հանեն։ Էն էլ չէ, ջրի շիշ էր սամոլյոտի մեջ, որ առել էինք, խմել էինք, կիսատ էր մնացել, ասեց հանեք գցի։ Ասի առեք, դուք ձեր ջրի շիշը։ Ասում է, չէ, ասում։ Ասում է, չէ, դու թափի։ Այն մարդ ասի, նռերս տվեք, ես էլ թամը մի ձեր ջրի շիշն էլ, ձեզ էլ մի ամեն ինչն էլ։ Ես էլ մաց ասի, նռիս համար եք կայնացրել, որ նռս հանեք, գցեք։ Ահա, այդտեղ են քլիկը գործեր կարնելու։ Որ հասցնեմ, դի, հասցնեմ, ուզեմ, չուզեմ, պիտի պիլասոս անեմ, մեկ էլ լվանք։ Աչքից մեր մեքենայով ենք գնալու։ Օդանավակայան։ Տեսնենք։ Մաքրեցինք բա հետը։ Դա դանակով է։ Դեր բացենք։ Ուա։ Այս անգամվա մանդարինների գույնն էլ երեխեք, գնաց։ Գույնն ա ոնց որ լավն ա։ Հա? Լավն ա։ Ավեսին դառն ա։ Թող ծաղրեմ, որ խոսամ։ Թե չի խեղդվես, չէ՞։ Արցունք է։ Մի լացիկ ան ջան, ոչ ինչ որ դառն ա։ Սիրուն, դառը լիմոն։ Ամբողջ կովիդի ժամանակ լիմոն էինք ուտում։ Լիմոն ուտում էինք, լիմոն չայ խմում էինք, լիմոն ուտում էինք, լիմոնի չայ խմում էինք։ Ու վիտամիններ էինք խմում, վիտամին C։ Մի տես թարգել ենք վիտամին C խմելը, դրա համար եմ հիվանդանում։ Ես էլ գերանում։ Վիտամիններս պակաս չի։ Այդ ուրիշ բան։ Բայց էդի մեզի պահեց, մենք կովիդ չընկանք։ Այդ էլ այդպես անգեր ջան։ Դառը լավն ա, էլի։ Երեխեք ջան։ Էս վրայի կեղևը սպիտակը, Այդ էլ մաքրում ես։ կեղեն, ասում են այդ էլ առողջարար։ Գիտեմ, կյանք որ առողջարար, բայց չեմ կարող ուտեմ։ Այս որ վրայից մաքրում ես, վсё, ինքը շատ համով ա։ Դառը լեղի ա։ Վсё։ Փաստորեն երեխեք ջան, տեսաք, մենք մեր ձմերուկը չկերանք։ Բայց այդ մեծ ձմերուկի ախորժակ էի պահել։ Բայց էլ այդպես բան չէր լինում։ Հա, առավոտից ձմերուկի ախորժակ էի պահել, որ Ոսկ եղել էր սպիտակ, եղել էր ահա։ Բայց բայց այդ տենց, տենց մենք հələ չէինք։ Իրեն ինչ մեղք ունեմ, որ դու գնացիր ձմերուկի մեջից քյալամով եկալ էր։ Կյան քյալամ վերցած ընե, երե լավ գլներ։ Այդ իսկի չգիտեմ եսի ինչ է։ Հիմա քյալամ ուժեղ դելիկատես է, չէ՞։ Բա չէ։ Սալատների մեջ նենց ավեսին խրխրթալ են ուտում ենք։ Ուֆ։ Դե տենց պատրաստվել էինք, որ պատրաստվեինք, բայց որ տենց ելավ, տենց ելավ։ Վсё, մանթրաշ ընկանք։ Դե որ տենց հիմա կոֆե խմենք հեսա։ Ինչ Էլի կոֆե տղա։ Թռավաշկից։ Բայց Վիգան էլ լավ գնացել երեխեք ջան, դե գիտեք, տունս ոնց որ դատարկ եղել է։ Այդ վաղ որ Վիգան տուն էր, գալիս էր մեկ-մեկ խոսում էր, գոռում էր, ճչում էր, էս մեր։ Հեսա ժպիտ դեմքով ելնում էր, պապա, պապա։ Հենց սենյակից դուրս էր գալու, գալիս էր էս դռան դեմը կանգնում էր սենց ժպտալով, արդեն գիտեինք, որ Վիգային փող ա պետք։ Ըստ քանակի էլ ժպտում էր։ Խոսքի քիչ է պետք գնում, քիչ էր ժպտում։ Դե այնքան որ թեթև ժպիտ էր բանանում, բայց որ շատ էր պետք գնում, երկար ժպիտը պահում էր։ Իհարկե կատակ ենք վերածել, բայց բոլոր դեպքերում։ Դենց բան կար։ Բոլոր դեպքերում մեր մոտ անձրևները պրծավ երեխեք ջան, վայ կորոնա։ Վայ հենիկ են։ Հեռուստացույց նայում Քրիստինեն, ընդեղ վաճառում են։ Ամերիկա է այնտի։ Հա, բա։ Բայց մի բան հարցնեմ, դու կիմանաս։ Այո։ Հետե որ տեսել կարող եմ իմանալ։ Այդ կորոնան, կորոնայից հետո է լավ, թե դրանից առաջ կար։ Կար, պրոստը շանտեր չէին դնում։ Բան չի։ Դրանից հետո ընկա մոդա։ Լուրջ եմ ասում։ Կովիդից հետո արդեն Անկա մոդա, անկախ իրանցից մարդիկ գալում ուզում են։ Ու խմում են։ Կար այդ խմիչքը։ Իմաստը։ Դեմք են ժողովուրդը։ Ոսկե խմիչքը կարող 1000-ից մեկ տեղ լիներ վաճառքի, իսկ հիմա ամեն տեղ կա։ Էդ եմ ասում էլի, ես չեմ տեսել առաջ։ Դրա կովիդից առաջ չէի տեսել, դրա համար չէի իմանում։ Ես հիմա թե կովիդից հետո անունը հանի, պիվա հանի, բայց փաստորեն էդ առաջ էլ եղել։ Գարի ջրի սիրահարները խմած կլինեն, փորձած կլինեն։ Բա չէ։ Իհարկե Հայաստանում չէ, բայց Եվրոպայում, Ամերիկայում, Հայաստանում չգիտեմ, կա, չկա, եղել ա, չի եղել։ Կորոնա։ Բայց դժվար ինչ-որ միտեղ եթե եղած լինի, Հայաստանում չլինի։ Հայաստանում այնքան բան կա, որ սկիզբ դրանք չկա։ Հələ տենց, էդ էլ տենց։ Բան։ Էդ էլ ինձ տանջող հարցի պատասխանը։ Այո, բայց ամենահետաքրքիրը նայել այդ Ռաժոկի անունը, որ չեմ կարող էլի հիշեմ շատ։ Բայց ինձ գրել էին։ Միլիոն հատ գրել են, բայց այնքան բարդ անուն ա, որ դժվար է հիշենք։ Երևի մնանք մենք Ռաժոկի վրա։ Երևի մնանք մեր կարծիքին երևի։ Կարծիքը կա բանը միակ դա, հայերեն տարբերակ դա, բայց որ չեն կարող հիշենք, արտաբերենք, դա արդեն։ Ոյ տղա, չէ, իսկ ինչ էին գրել։ Հիմա կարդա կոմենտների մեջ, մեկնաբանությունների մեջ կտեսնես։ Եղեք, բայց իսկական ինձ դրա անունը տենց։ Էդի բան ասած, ին ամեն ասեց հայական Կոշիկի գթալը էին գրել, ոնց որ տես մի բան էլ։ Հայ կոշիկի գթալը ձեռն են առել։ Ամեն ասեց ճիրտ խոսացող մարդն էլ, ինձ չի թվում, որ այդ Ռաժոկի անունը կարենա տա։ Ամեն օր վայրկյան պետք լինի։ Մարդիկ ոնց են բա գրի, եթե գիտեն։ Հա, կարող է գիտեն։ Օգտագործել են բառը։ Հա։ Դե հիմա որ մարդկանց մեջ չասի, կարող տեղը չբերեն։ Հա, բա ոչ մի չի իմանա։ Երկրորդ անգամ արդեն Ռաժոկով դիմի, ասի Ռաժոկ դուր ա ձեր։ Հա, բա։ Միսի երեխեք ջան։ Շնորհակալություն համենայն դեպս մեր հարցերը Հայերեն տարբերակի համար։ Ասելու համար, հա, բայց նախընտրում եմ ռուսերեն։ Նախընտրում եմ ռուսերեն տարբերակը։ Մտածա։ Այդ ջիպի մեջ տեղավորած էլ այդ բառը ու տենց հետում ա։ Լավ կսովորենք երեխեք։ Դե սովորելը ո՞րն է, պիտի խոսքերն եք, որ բառը Րոպե մեկ պիտի ասեմ էդի, որ սովորեմ։ Դե ենք թերի վրա գրենք, որ Ռաժոկի վրա գրես կպցնես։ Էդ է։ Կսովորեմ։ Ինչ է մա բանը, սայլակը որ գնում ենք խանութ բան առնել, գնում էր անելու համար։ Սայլակ էին ասում, չէ՞, ոնց որ կարո էին, կաշկին։ Չեմ հիշում, որ էլի ճիշտ ենք հիշում, ճիշտ ենք սովորել, թե չէ։ Հա։ Դա երեխեք ջան։ Արևածաղիկ շատ-շատ եմ սիրում, երեխա բախ։ Այ էդի ա էլի, որ դրա համար տենց ես ելնում։ Ասում է, էդի շատ-շատ է չաղացնում։ Արևածաղիկը, չէ՞։ Հո։ Ասում է, որ էդի թարգես, մի անգամից կնիհարես։ Հիմա ինչ անեմ։ Անցնեմ ծխելում, սնուշկը չրտել։ Իա։ Սնուշկը չրտել է թարգեմ։ Չէ, չրտի կյանքս։ Պետք է աղել կբերեմ չրտես։ Երկուսն էլ վնասատու են։ Ես շատ եմ անում։ Բայց բոլոր դեպքերում նիհար լինել է։ Հա։ Հա։ Լավ է։ Շատ լավ է։ Ինչ է մա բենաս դառնա, գիտես։ Բոլորս քաղցր։ Անդարինը։ Էդ էլ է տենց։ Всё, երեխեք ջան։ Քրիսնեի սուրպրայզը մնացել է։ Իսկ իհարկե սուրպրայզը չէ, նվերը, ճիշտն ասած, այդ նվերը մի քանի նվերներ խառնում ենք իրար ու կկատարենք երևի։ Համբերկս մեր փայ։ Եկա։ Ինձ բան ասի։ Մեզ բան ասի ձեռնից թռավ։ Տեսնենք էլի։ Ինչքան շուտ, այնքան լավ աշխատանքի տեղն է, որ մի քիչ ուշացնում է։ Հա։ Կարողանանք կազմակերպել, որովհետև գալով շաբաթ էլ կիրակի էլ պիտի բացակայենք, գնանք կինո նայելու։ Այո։ Հետո արանքում պապաների տոն կա, չէ՞, պապաների տոնը ամսի քանիսին է։ Պապաների տոնը լավ հիշում է։ Ինչի՞ ընկեր ջան։ Հենց բերել են, դրել են հենց մեջտեղը, մի ամսյակի։ Դզդմա։ Դզդմա, չէ՞ որ սաղ փչացնում եք։ Չէ։ Մենք ենք փչացնում։ Հա, բա ձեր այդ մի Դե որ մենք չենք, դե մի ամսյակ ինչին ա պետք։ Ձեր մի օրով էն էլ ասել քեզի մի ամսյակի մեջտեղը հենց։ Ամսի 19-ին ա կյանք ձեր տոնը։ 19-ին։ Դե Պապաների տոնն ա, նոր հետո գնում ենք կինո նայելու։ Ես արանքում հետո աշխատանքի տեղն էլ էլի։ Տեսնենք ինչ ա, ոնց ա։ Երկու օրը պիտի բացակայենք, անպայման։ Գնում ենք Մադրիդ, երեխեք ջան, նայելու Full House-ը։ Պետք է հետո ասենք։ Լիքը վլոգներ կա մինչև նայելը Full House-ի։ Իհարկե Full House-ի մի դերասանի երեխա դեպք ա պատահել, բոլոր դեպքերում Էլի հիշ։ առողջություն ենք մաղթում։ Քրիստինան որ իմացավ, մի քիչ հուզվեց։ Թող ոչ մեկը իր երեխու ցավը չտեսնի։ Այդենց։ Եկեք անտարբեր չմնանք, երեխեք ջան։ Մեկս մյուսի ցավի հանդեպ։ Ով ինչքան կարող, թող օգնի։ Աստված կբերի ձեր դեմը։ Լավ կլինի, ես հույսով եմ, որ ամեն ինչ Ես լավ էլ կլինի։ գիտեմ, որ լավ ա լինելու, որովհետև Աստված ոչ մեկին չի թողում մենակ։ Իսկ մեր այդ նվերը անելու պահը հետո կասենք ընթացքում վլոգների մեջ, որ օրը մոտիկանա գնալու, անելու այդ գործողությունները, դրա մասին կասենք, բայց պատրաստվում ենք գնանք մեզի մի երկու օր հանգստին տանք, որտեւ ես ահա որ հոգնած հենց որ Հենց որ երեխեք ջան, լավ լինեք, այո, առողջ ամենակարևորը, առողջություն։ Առաջնահերթ ու ամենակարևորը դա առողջությունն է, երեխեք ջան։ Նյութական այսօր կա, վաղը չկա, էդի դեր չի խաղում։ Կամ այսօր չկա, վաղը հաստատ Հաստատ կլինի։ Կարևորը առողջություն լինի։ Լավ լինեք ու խաղաղ երկնքի տակ։ Անպայման աշխարհն էլ խաղաղություն։ Խաղաղություն մեր ժողովրդին էլ առողջություն։ Տենց։ Մնաք բարով, երեխեք ջան, մնաք խաղաղությամբ, պահում եմ ձեզ, սիրում եմ։